Մարգարիտան դաշնակահարուհի է։ Երեք օր առաջ է իմացել, որ Արամ Խաչատրյանի տուն-թանգարանում երաժշտություն հանուն ապագայի մշակութային հիմնադրամը հայ դաշնակահարների մրցույթ է հայտարարել։ Ասում է, երեք օր է նորմալ չի քնել։ Երկու օրը պարապում էի շատ, որպեսզի այսօր համերգանեմ, հույս ունենամ լավ կնվագեմ։ Մրցույթով ընտրված 10 հաղթողները հնարավորություն կստանան անվճար մասնակցություն ունենալ մայիսի 3-ից 10-ը Մալթայում կայանալիք դասական երաժշտության ակադեմիայի վարպետության դասերին։ Ստեղծվում է հնարավորություն երիտասարդների, պատանիների համար մեկնել վարպետության դասերի, և դա միշտ է ողջունելի և շատ անհրաժեշտ։ Անաչառության նկատառմամբ ժյուրիի կազմը մինչև լսումները չի բացահայտվել։ Անվանի դաշնակահար Հայկ Մելիքյանը ժյուրիի անդամներից մեկն է, ասում է, հրաշալի երիտասարդներ ունենք ու մեզ հրաշալի ապագա է սպասվում։ Ընդդրելով, ես հիշում եմ, թե ես ինչպես էի մաստեր կլասներին մասնակցում, վերցում վարպետության դասեր տարբեր դաշնակահարներից, և երբ Հայաստան էին ժամանում տարբեր երաժիշտներ, դաշնակահարներ, և ինչպես ոգևորությամբ գնում էինք լսելու, նաև նվագելու, մասնակցելու, այսպես ասած, վարպետանալու նրանց մոտ։ Կոմպոզիտոր Էդուարդ Հայրապետյանի խոսքով էլ այսպիսի մրցույթները շատ լավ առիթ են, որ իրենք էլ ծանոթանան երիտասարդների ներուժին և օգնեն զարգացնել այն։ Ես միշտ հիանում եմ մեր ապագա պոտենցիալի, այսինքն այսօրվա պոտենցիալի, որ սպասումներ կան շատ միշտ, ու դա մի տեսակ մեր իսկապես հրաշալի սերունդ ունենք։ Մրցույթի մասնակից դաշնակահարները տարբեր տարիքի են, Տիգրանն էլ նրանցից մեկն է, 9 տարի է դաշնամուրային դասերի է հաճախում, ասում է, մի ամիս պատրաստվել է մրցույթին։ Վարպետաս դասերը առասարակ երաժիշտների համար շատ կարևոր, գիտելիքներ են ստանում, որը չեն կարող ստանալ առասարակ դասերի ժամանակ։ Վարպետության դասերը վարելու են անվանի դաշնակահարներ Դմիտրի Ալեքսեյևը, Պաբլո Գալդոնը և այլք։ 10 լավագույններն արդեն ընտրված են։ Մայիսին Մալթայում վարպետած դասերից բացի, նաև միջազգային երաժշտական փառատոնի համերգներին մասնակցելու հնարավորություն կունենան։ Ռոզա Խաչատրյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։